Եկել ենք աշնան գույները տեսնեն երեխաները մոտիկից, բնության հետ շփվեն եւ նաեւ իհարկե մեր եկեղեցին է, մեր կրոնը, մեր հավատը, այդ խորհուրդը պիտի նաեւ համակցենք իրար հետ։ Դրա համար ընտրեցինք կոնկրետ Սանայինի եկեղեցին, դասանով առաջին անգամ էր, շատ մեծ ոգևորվածությամբ են եկել, նույնիսկ ճանապարհին վազում էին, դուք ինքներդ էլ նկատեցիք, որ իրենք էին ձգտում մտնեն եկեղեցի, ոչ այնպես չի, որ պարտադրանք էր կամ ինչ-որ մի բան, երեխաները իրենք մեծ սիրով այցելում են, ծնողներն էլ իրենց երեխաների հետ մշտական այցելում են մեր եկեղեցիները, պահում են կապը մեր հավատի հետ։ Սոֆիա Հոսյան։ Եկել եմ Սանահինի եկեղեցի։ Իմ ուսուցչուհին Կեսարյանը բոլոր աշակերտներին, իմ ընկերներին բերել է արշավ մեզ։ Մենք էլ եկել ենք, որ խաղանք ու աղոթենք ու մոմ վառենք։ Ես աղոթում էի, ուզում էի, որ միշտ մեր եկեղեցիները, միշտ մեր երկիրը, միշտ մեր բոլորի ընտանիքները ամուր պահեն ու մաքուր։ Ես Օֆելիա Հախվերդյանն եմ, մեր դպրոցի հետ եկել ենք էքսկուրսիա եկեղեցի։ Քայլելով եկել ենք ու ստեղ եկեղեցիում մոմ ենք վառել, աղոթքն ենք ասել, երկու անգամ երազանք ենք պահել, որ խաղաղություն լինի։ Ալեքսանյան Ստեփան։ Ես մոմ վառելուց մտածում էի, որ իմ ծնողները առողջ լինեն ու եւ ես էլ առողջ լինեմ եւ իմ եղբայրը։ Ինձ դուր եկավ այստեղի բնությունը։ Այլ եմ գալու։ Հայր մեր, որ երկնքում ես, Սուրբ Եղեցի անուն քո, եկեսցե արքայություն քո, եղեցի կամք քո, որպես երկրին ես եւ երկին ես։ Զաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պատիժ մեր, որ մերով պարտապանած, եւ մի տանեիր մեզի փորձություն, այլ փրկեաս մեզի չարեն։ Զի քո արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից։ Ամեն։